Երկիր մոլորակի 3 ամենաակտիվ ու սեյսմավտանգոտիներից մեկում է մեր երկիրը։ Երկրաշարժեր միշտ են արձանագրվել, ասում է երկրաշարժագետը, հիշեցնելով 20-րդ դարի աղետները։ 1926 թվական Լայնական Գյումրի, 31 թվական Զանգեզուր, 68 թվական Զանգեզուր եւ վերջապես 88 թվական Սպիտակ։ Նրա համոզման պետք է խոսել ոչ թե արտառոց երևույթի, այլ դրանց դիմակայելու մասին։ Երկրաշարժագետը հիշեցրեց անցյալ տարի հանրակրթական դպրոցներից մեկում հայտարարված կեղծ տագնապի մասին։ Տնօրենը, ուսուցիչները, աշակերտները դուրս են եկել, երեխաները վազվզում են հենց դպրոցի շենքի պատի տակ, և ամենավերջինը, ուսուցիչներից մեկը գոչում է. Գայանը բարձրացի երրորդ հարկ, վերարկուտ վերցրու, ինչ-որ մեկը հայտարարել էր, որ ժամը 2:15 րոպե պետք է լինի երկրաշար։ Այդպիսի հայտարարությունները բազմից են եղել, և մեր ժողովուրդը միշտ մատնվում է խուճապի։ Ինչ անել, եթե այդուհանդերձ երկրաշարժ կամ ցնցումներ են արձանագրվում, ասենք հենց ասուլիսի ընթացքում, պատասխանը չուշացավ։ Մենք իհարկե կսկսենք վազվզել իրար բրբրթելով դեպի դուրս, բայց այդ ընթացքում այս առաստաղի կտորները կընկնեն և 50%-ը արդեն կմնայինք փլատակների տակ։ Ով իրազեկված է, նա պաշտպանված է։ Այս կարգախոսով պետք է ոչ միայն առաջնորդվել, այլև հստակ իրագործել կանոնները։ Վլադիմիր Բալասանյանի խոսքով, ցավոք հասարակության մի շերտ պատրաստ չէ դիմակայելու հնարավոր աղետին։ Փաստը Թուրքիայում օրեր առաջ տեղի ունեցած երկրաշարժն է, որ ժամեր անց խուճապ էր առաջացրել մեր հայրենակիցների շրջանում։ Ամենուր իրազեկում ենք, խուճապի մատնվել պետ չի, ինչ որ լինի աստծո կողմից լինելու է։ Երևի կեսը խուճապի կմատնվի, կեսը հույսը կտնի աստծո վրա։ Մարդիկ կան, որ ասենք նման իրավիճակներում չեն կարողանում կողմնորոշվել, դրա համար է խուճապը ավելի շատ է լինում, քան ասենք այն մարդկանց թիվը, որոնցը որ կարողանում են այդ իրավիճակներում գտնել ինչ-որ երկ։ Վլադիմիր Բալասանյանը կարևորեց նաև սեյսմական շինարարության գործոնը, քանի որ շատ հաճախ շենքերը չեն համապատասխանում նույնիսկ ամենատարական կանոններին։ Վերարցին, թե ովքեր են պատասխանատուները, բանախոսը հակիրճ եղավ, առանց մեկնաբանության, ապա հավելեց՝ բոլորս առանց գերատեսչություն առանձնացնելու։ Մարինե Ավանեսյան, Արտուր Հունանյան, ժամը լրատվական։